Հայաստանի սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունը և ՀՏ Production-ը ներկայացնում են։ Հուլիսի 8-ին, ժամը 16-ից սկսած, Հյուսիսային Պողոտայում տեղի կունենա ամենամյա Armstreet Ball 2012 փողոցային բասկետբոլի բացառաշնությունը, որին կարող են մասնակցել բոլորը անկախ սեռից և տարիքից։ Հենց հիմա կազմեք ձեր թիմը և գրանցվեք զանգահարելով 055 20 28 29 հեռախոսահամարով։ Հաղթող թիմերին սպասվում է դրամական պարգև և բազում այլանակնկալներ։ Տեղեկացնեմ նաև, որ առաջնության ընթացքում լինելու է անդադար հիփ-հոփ երաժշտություն, լավագույն դիջեյների կատարմամբ, բրեքդանս ոչի պարային խմբեր, ինչպես նաև իրենց երգերով ձեզ կոգևորեն Դավիթ Բադալյանը, Սիդնին, Մտիկոն, Լուսինե Աղաբեկյանը, Սենչոն, Մեծ Հայկը, Միշոն, Ռիփին և ՀՏ Հայկոն։ Իսկ ամբողջ առաջնությունը և շոու ծրագիրը կվարի Վիտամին ակումբի Գարիկը։ Եվ այսպես հուլիսի 8-ին, կիրակի օրը, ժամը 4-ից բոլորից սպասում ենք Հյուսիսային Պողոտայում, որովհետև մենք խաղում ենք բասկետբոլ։